Heil mir, Jesus Christus, Amen. Heil mir, wo ich bin, wir ich hier an uns ko, ihr Gäste erkeilt um ko, ihr ich in Gams ko, Gorsche ist der Kine sehr bekri, das Herz mir an Abasor, Kul mir sei so, ihr Tog mir spart ist mir, Gorbes je mir Tog mir aus Vartabanas, ihr mit an ihr es mir sie vorzunehmen, Heil per Gias mir sich alle, Օրդություն եւ հարկ օր եւ օրդվո եւ օգուի սրբո այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն Օր հանը Yeah.
Ավարտված արահանգիստ եւ ողորմություն եւ մեզ մեղավորածը շնորհիած խաղություն եւ ողորմություն հանդանալ։ Եվ եւս խաղությանս Տեր Աղաչես ծուկ ընկալկեցու ողորմյա։ Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Քրիստոս որդի Աստուծո անուխակալ եւ բարեգութ, գիտակար արչական սիրովդ ի հոգի ցանկութի ալսարայից եւ աղախնոսոր։ Եմ մանավան Տեր հիշյաս հոգիս նայնոցիկ, որտվին իսկյանս հանուն Արցախի հանրապետության, հիշյա հաուր մեզի գալստյան արքայության քո, արարժանի ողորմության, քավության և թողության մեղած, դասավորի ալ պայծառացուն ծրպս քո հաճակողմյան դասուն, զիդու ես Տեր և արարիչ ամենեցուն, դատավոր կենդանիաց է մերելոց, և քեզ վայել է փառք, իշխանություն և պատիվ, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն, օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայ մեր, որ երկինքս ես, Սուրբ Եղիցի անուն քո, եկեղեցի արքայություն քո, Եղիցին կամ քո, որպես երկինքս և երկրի, տեսած մեր հանապազոր, տուր մեզ այսօր, և թող մեզ պարտիս մեր, որպես և մենք թողունք մերոս պարտապանած, և մի տանիր ես մեզ ի փորձություն, այլ տրգիազ մեզ իչարե, զիքոյ արքայություն և զորություն և պարտք հավիտյանս անունեն։ Շատ արդարդարոց որդության եղեցի ամեն։ Ամեն։